Հեռահար կոնֆերանսը այս անգամ Իտալիայի հայ համայնքի ներկայացուցիչների մասնակցությամբ Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարը աշխարհում տիրող իրավիճակի պատճառով դեմ առ դեմ շփումների հնարավորություն չունի, բացի լրացնելու համար օգտագործում է նոր տեխնոլոգիաները։ Ֆիզիկական կապն է ընդհատվել, սակայն մենք մտածեցինք, որ իրավունք չունենք սպասելու, մինչև համավարակային պայմաններն անցնեն եւ Հայաստանը այս օթային մեկուսացումից դուրս գա եւ մենք կարողանանք ֆիզիկապես կապվել Սփյուռքի հետ, հետեւաբար որոշեցինք իրագործել այս ծրագիրը։ Սփյուռքը կապի մեջ է խորհրդանշական անվանումով ծրագրի նպատակը Սփյուռքում տիրող իրավիճակի մասին առաջին ձեռքից տեղեկանալը, խնդիրներն առանձնացնելն ու համատեղ ուժերով դրանց լուծումներ գտնելն է։ Գլխավոր հանձնակատարի գրասենյակը այս կոնֆերանսների շարքը սկսել է ապրիլի 22-ից, արդեն հասցրել են կապի դուրս գալ Իսպանիայի, Բելգիայի, Ֆրանսիայի, Արգենտինայի, Ռուսաստանի, Մերձավոր Արևելքի մի շարք երկրների հայ համայնքների ներկայացուցիչների հետ։ Ծրագիրը ինքը իհարկե ստեղծվել է արտակարգ իրավիճակի պայմաններում, բայց ինքը շարունակական եւ մշտական բնույթ է կրելու, այսինքն համայնքի ներկայացուցիչների հետ սա առաջին եւ վերջին հանդիպումները չեն լինելու այնտեղ բազում հերակապեր։ Հայապահպանություն Հայաստանից Սփյուռք դասագրքերի առաքում, մշակութային կապ, Սփյուռքի ներկայացուցիչներին անհանգստացնող հարցերի շրջանակը լայն է։ Հանձնակատարի գրասենյակն առայժմ հերվից փորձում է համակարգել այդ խնդիրները, հնարավորության դեպքում արագ արձագանքել դրանց։ Հայաստանը իրենց չի մոռացել, անպայման այդ կապը մեր հայրենակիցների հետ պահում ենք եւ մեր հայրենակիցները շատ լավ են իրենց զգում, որ արժանանում են այդ համապատասխան ուշադրությանը եւ քննարկումների ընթացքում առաջանում են գաղափարներ, առաջանում են մտքեր, որոնք հետագայում համոզված եմ կմարմնավորվեն ինչ-որ ծրագրի մեջ։ Ամեն տարի ամռանը հազարավոր սփյուռքահայեր նախընտրում էին հանգիստ անցկացնել հայրենիքում։ Այս պահին դրա հնարավորությունը չկա, բայց արդեն այսօրվանից Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակը արտերկրում գործող կառույցների, հիմնադրամների, զբոսաշրջային ընկերությունների հետ որոշել են մշակել հատուկ նախագծեր, որ համավարակի ավարտից անմիջապես հետո սկսեն համահայկական արձակուրդ Հայաստանում։ Այդպես կմեղմեն նաև տնտեսական խնդիրներ։